Սյունիքը Հայաստանի մնացած մասից կտրելու նոր քայլեր է անում Ադրբեջանը պաշտոնական Երևանի համաձայնությամբ։ Ադրբեջանը կեսգիշերից Գորիս կապան ճանապարհին սահմանային և մաքսային հսկողության մաքսակետեր է դրել, ինչպես հանրային հեռուստաընկերության եթերում հայտարարել է Հայաստանի անվտանգության խորհրդի քարտուղարը։ Հայաստանի հուշկու անհամաչափ պատասխանն այն է, որ մեր իշխանությունն էլ է պատրաստվում մաքսակետեր շարել Գորիս կապանին, ըստ էության դե յուրե համաձայնելով, որ դեռ չդելիմիտացված հայ-ադրբեջանական սահմանը անցնի հենց այդ ճանապարով։ Գորիսից կապան որոտանով և շուրնուխով երթևեկելիս Հայաստանի քաղաքացին պետք է Ադրբեջանի սահմանապահներին ցույց տա իր անձնագիրը, մինչ թշնամու մաքսավորները կստուգեն մեքենաները։ Եվ սա այն դեպքում, երբ Հայաստանի իշխանությունը օրեր առաջ հավաստիացրել էր, թե Ադրբեջանի հետ պայմանավորվածություն կա, այդ ճանապարով հայկական մեքենաները անխափան են երթևեկելու։ Առավոտից կառավարության բակում լարված իրադրություն է, Հայաստան խմբակցության պատգամավոր Գեղամ Մանուկյանի կոչով քաղաքացիները դուրս եկել փողոց, ցույց տալու, որ դիմադրում են Փաշինյանի կառավարության իրենց ձևակերպմամբ դավաճանական գործողություններին, քաշքշուկ է սկսվել ոստիկանների հետ։ Thank you.